լրագրող, իրավաբան եւ քաղաքացի։ Ինչպես տեսնում եք, ես եւ մեր թիմը Անտիֆեքը հրաժարվել ենք համակերպվել Նարեկի եւ Վազգենի կալանավորման հետ եւ հրաժարվել ենք համակերպվել Հայաստանում խոսքի լռեցման փորձի հետ։ Մենք թակում ենք հնարավոր բոլոր արևմտյան կառույցների դռները, միջազգային կառույցների դռները, տորպեդահարում ենք մեր նամակներով։ Նախօրեին 40-ից ավելի նամակներ ենք ուղարկել միջազգային կազմակերպություններին եւ նաեւ ի աջակցություն մեր գործընկերների աջակցության շնորհիվ, մասնավորապես այս համատեքստում, ինչպես պարոն Մելիքյանը նշեց, ես էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի ժուռնալիստների միությանը, նաեւ մեր գործընկեր լրագրողների եւ կառույցների աջակցության շնորհիվ մեր այսպես դռներ թակելը տեղ է հասել եւ Եվրոպայի խորհրդի լրագրողների անվտանգության հարթակը հնչեցրել է առաջին մակարդակի կոչ ահազանգ, որը շատ լուրջ նշանակություն ունի, լուրջ այն առումով, երբ որ համար 1 կամ առաջին մակարդակի ահազանգ կոչ հնչեցվում է այն դեպքում, երբ վտանգ է սպառնում լրագրողի կյանքին, առողջությանը կամ մեդիայի գոյությանն առհասարակ։ Այսինքն նման հայտարարություններ եւ ահազանգեր հնչում են, երբ որ սպանվել է լրագրող, ֆիզիկական վնաս է կրել, նա կամ նրա ընտանիքի անդամները ենթարկվել են բռնության կամ պարզապես կա լրատվական միջոց, որը կանգնած է փակման վտանգի առաջ։ Եվ այս ահազանգը դրա մասին է։ Մասնավորապես դեկտեմբերի 11-ին Եվրոպայի խորհրդի լրագրողների անվտանգության հարթակում հնչել է համար 1 մակարդակի ահազանգ կոչը Նարեկ Սամսոնյանի, Վազգեն Սաղաթելյանի կալանավորման եւ Անտիֆեյք.am-ի դեմ տեղի ունեցող գործընթացների մասին։ Եւ նրանք դիմել են Հայաստանի իշխանություններին եւ պահանջել պարզաբանումներ հետեւյալի մասին, որ պետք է անհապաղ վերադարձնել Անտիֆեյք.am-ից առգրավված տեխնիկան, պետք է վերանայել Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի կալանավորման հիմքերը նրանց ազատ արձակելու նպատակով, պետք է հիմնավորել իրավական առումով հիմնավորել, թե ինչու է կիրառվել խուլիգանության հանցակազմը եւ պետք է հաշվետու լինեն Հայաստանում լրատվամիջոցների եւ խոսքի ազատության սահմանափակումների հետ կապված հարցերով։ Տեսնենք կառավարությունից արձագանք կլինի թե չէ, բայց միայն այն, որ Եվրոպայի խորհրդից համապատասխան կառույցից նման ահազանգ կոչ է հնչեցվել, արդեն խոսում է այն մասին, որ նրանք էլ նկատում են, որ Հայաստանում խոսքի դեմ տեղի են ունենում որոշակի գործընթացներ, որոնք պարզաբանման կարիք ունեն Հայաստանի իշխանությունների կողմից։ Մի քանի թվեր ձեզ համար հնչեցնեմ, որոնք հիմնավորում են ահազանգ կոչի հնչեցված մակարդակի կարևորությունը նաև մեզ համար։ 2015-ից 2025 թվականների ընթացքում Եվրոպայի խորհրդի լրագրողների համապատասխան կառույցից ընդամենը 23 ահազանգ է հնչեցվել, որից միայն 19 եղել է այս իշխանությունների օրոք։ Ընդ որում, այդ 23 ահազանգ կոչերից միայն 5-ն է եղել առաջին մակարդակի։ Եվ այդ 5-ից միայն մեկը Նարեկի եւ Վազգենի գործն է վերաբերվել կալանավորմանը։ Մնացած բոլոր դեպքերը եղել են լրատվամիջոցների փակման վտանգ, ինչ որ ֆիզիկական բռնություն եւ այլն։ Ապօրինի կալանավորման դեպք արձանագրվել է միայն Նարեկի եւ Վազգենի մասով։ Եվ սա ինքնին խոսուն փաստ է։ Սա նշանակում է, որ Հայաստանը շեղվում է, այսպես իրենց աչքերով շեղվում է, մեզ համար ակնհայտ է, որ վաղուց շեղվել է ժողովրդավարական հունով ընթանալու ճանապարհից, եւ սա այլևս չի խոսում ժողովրդավարության մասին։ Մենք գործ ունենք մի երկրի հետ, որը խոսքի ազատության, ԶԼՄ-ների ազատության, մեդիայի հարցում ունի լուրջ հետընթաց, եւ այսօր Հայաստանը Եվրոպայի խորհրդի 46 անդամ երկրներից կալանավորված լրագրողների թվով երրորդ տեղում է։ Սա ինքնին խոսուն փաստ է։ Եվ ինչպես գործընկերներս ներկայացրեցին, իրավական մանրամասների մեջ չեմ ուզում մտնել, միայն մի քանի բառով ուզում եմ ասել, որ այն ինչ որ նոյեմբերի 13-ին տեղի ունեցավ Նարեկ Սամսոնյանի, Վազգեն Սաղաթելյանի եւ Անտիֆեյք.am-ի դեմ, դա ուղիղ պատժիչ գործողություն է սուր քննադատական քաղաքական խոսք հնչեցնող անձանց եւ մեդիայի նկատմամբ, եւ սա գնահատականի պետք է արժանա, ինչպես միջազգային հանրության կողմից, այնպես էլ մեր գործընկերների կողմից։ Հակառակ պարագայում A1+-ի լիցենզիայից զրկելու մասին կոկորդ պատրողի կողմից, այսպես ասած, եթե չլիներ մեր աջակիցների ֆինանսական ներդրումները, մենք փաստացի զրկվելու էինք մեր գործունեությունը ծավալելու հնարավորությունից, որովհետև այստեղից առգրավել էին ամեն ինչ։ Եթե չլիներ աջակիցների բանակ, ովքեր որ ներդրում արեցին եւ մեզ կարճ ժամանակում նվիրեցին տեխնիկա, որով մենք կարողացանք շարունակել, դա մոտավորապես 3-4 օրվա մասին է խոսքը։ 3-4 օր մենք հնարավորություն չենք ունեցել աշխատելու։ Փաստացի մենք փակման վտանգի առաջ էինք կանգնած։ Եվ եթե չլիներ այդ աջակցությունը, Հայաստանում մենք գործ ունենայինք A1+-ին լիցենզիայից զրկելու մասին կոկորդ պատրողի օրոք փաստացի փակված ԶԼՄ-ի հետ, որը կարծում եմ աննախադեպ է առնվազն նաև այս իշխանությունների ժամանակ։ Մեղադրանքի աբսուրդի մասին գործընկերներս խոսեցին, չեմ ուզում կրկնվել, միայն ուզում եմ շեշտել, որ առնվազն Նարեկ Սամսոնյանի մասով հետույք բառի համար առաջադրվել է մեղադրանք, կիրառվել է կալանք, որը եւս աննախադեպ է, եւ սա խոսում է մի բանի մասին, որ Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի ամբիոնից իշխանության ներկայացուցիչների կողմից այդքան հնչող հայհոյանքներին, լկտի բառապաշարին, բոլորը դուք առնչվել եք այդ բառապաշարի հետ, լուսաբանել եք, կրկնվել չեմ էլ պատրաստվում, չեմ էլ ցանկանում։ Բայց մի կողմից մենք ունենք իշխանություն, ովքեր ամենաբարձր հարթակներն, ամբիոններն օգտագործում են այդպիսի լեքսիկոնով խոսելու համար, մյուս կողմից փոդքասթում, որի նախաբանում ծանուցվում են մարդիկ, որ այստեղ հնարավոր է ոչ նորմատիվային լեքսիկոն եւ հնչում է հետույք բառը, կալանավորվում է փոդքասթի վարողը։ Եվ ինչի համար է ըստ մեզ այս ամենը կատարվում։ Սա, այս գործը միայն Նարեկի եւ Վազգենի մասին չէ։ Սա ուղերձ է բոլոր լրագրողներին, բոլոր խմբագիրներին, բոլոր քննադատող քաղաքացիներին, որ երկար մտածեք քննադատելուց առաջ, որովհետեւ դուք եւս կարող եք լռեցվել, կարող եք ընդհուպ մինչեւ կալանավորվել։ Վերջում այս ամենի մեջ կա նաև մարդկային կտոր, ինչի մասին նաև պարոն Մելիքյանը խոսեց։ Առջևում նոր տարի է եւ Հայաստանի բանտերում կան կալանավորված քաղբանտարկյալներ, այդ թվում մեր կայքի հիմնադիր Նարեկը Սամսոնյան, Իմն եմ իմ փոդքասթի վարող եւ համավարող Վազգենը Սաղաթելյան, ովքեր բանտում են ոչ թե բռնություն գործադրելու, ոչ թե մարդ սպանելու, ոչ թե սպառնալիքներ հնչեցնելու, այլ սուր քաղաքական քննադատության ենթարկելու համար։ Սա նաև պետք է դիտարկել այդ մարդկանց ընտանիքների տեսանկյունից, ովքեր որ հնարավոր է, որ նոր տարուն անցկացնեն բանտում միայն խոսք հնչեցնելու համար։ Այսքանը, շնորհակալ եմ եւ խոսքը փոխանցեմ Նարեկ Սամսոնյանի կնոջը Լուսինե Առաքելյանին։ Շնորհակալ եմ նախ։